Խաղացել եմ պարբերաբար, հավեսի համար էլի։ Հիմնականում սպորտում եմ խաղացել, օտո գեյմինգում։ Հավեսի համար կազինո էլ եմ մտել խաղացել։ Ու դες միամիտ բախտած բերեց։ Դες շահեցինք մեծ գումար, խոշոր գումար։ Ընդհանրապես չէի սպասում, որ կարող է այդպես հարբացվի կամ մեծ շահում գերանցեմ։ Ասեմ, նա դե ինչ է կշահին, կշահին ջեկոտա, նայեցին դες Հենց առաջինը խփեցի, խաչ բացեց, քյաբ բացեց, հետո երկու հատ ղար բացեց, երրորդն էլ հենց խփեցի, էլի ղար բացեց։ Ու դες դառանք միլիոնատեր։ Հավեսի համար կարելի ասել միշտ խաղում ենք, բայց դե միշտ էլ որ խաղում ես, հոգուդ խորքում է, որ տեսակը զգում ես, էլի որ ուզում ես շահես, չեմ կարող նկարագրեմ այդ հույզերը, բայց այն որ շատ ուրախացա։ Այդ առաջի պահին չես հավատում, որ դու շահել ես։ Վերադարձանք իրականություն ու ամեն ինչ լավ է։ Առաջինը զանգեցի տուն, ասեցի ձեզ մեծ նվեր ու նման։ Ուրախացան ճիշտն ասած, դե իրանք է չեն հավատում։ Ամենաառաջի հենց գումարի չափը տեսա, մտածեցի, որ արդեն բնակարան պետք է։ Այս անգամ իմ կյանքում էլ Toto Gaming-ին շանսը ձեռնեց, նորովի կյանքս կազմակերպելու ու ավելի լավը դարձնելու։ Ու ամեն ինչ ամենակարևորը արդարա, ես էլ ասում, ով չի շահում միշտ իր հոգու խորքում, ասենք վերջնականապես չի հավատում, դե որ արդար չլիներ, ասես ես չէի լինի։ Բոլորին էլ մաղթում եմ հաջողություններ, հաղթանակներ, որովհետև իրական է։ Ու Toto Gaming-ից էլ իրոք շատ շնորհակալ ենք լուրջ ներդրում ունենալու մեր հետագա կյանքի համար։